Սառաջին ըստ էության հանդիպումներ նախագահների մակարդակով անմիջականորեն, եւ այս հանդիպումը բերեց նրան, որ ձևավորվեց մի երկխոսության, համագործակցության, ես կասեի, մթնոլորտ, որը իր ուրեմն ազդեցությունն է թողնելու հետագա բոլոր քաղաքական գործընթացների վրա ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի միջեւ։ Իսկ մեր համար դա կարևորագույն խնդիրներից մեկն է։ Երկրորդը, ըստ էության, իրապես ավելի խաղաղ, ավելի անվտանգ քաղաքականության, ուրեմն, ձևավորման, երկու երկրների միջև այս ոլորտում աշխատելու մեխանիզմ ստեղծվեց։ Չնայած Ամերիկայի Միացյալ Նահանգներում կան բազմաթիվ քննադատություններ, բայց սա բնական է, որովհետև այնտեղ էլիտայի երկու խմբավորումներ իրար են բախվել, եւ Դոնալդ Տրամփը հանդես է գալիս այն քաղաքական էլիտայի ներկայացուցիչ եւ միգուցե այսօր լիդեր, որը ավելի պրագմատիկ քաղաքականություն է վարում եւ շատ լավ հասկանում եւ պատկերացնում է ինչի աշխարհին այսօր պետք։ Եվ երրորդ խնդիրը դա լոկալ կոնֆլիկտների լուծման հետ կապված։ Տեսեք, Իսրայելի-Սիրիայի հարաբերությունների հետ կապված, Գոլանի բարձունքների հետ կապված, այդտեղ ըստ էության համաձայնություններ ձեռք բերվեցին, որոնք թույլ են տալու ավելի անվտանգ դարձնել տարածաշրջանը։ Ըստ էության որոշակի օրեն մոտեցումներ ձևավորվեցին արդեն Ուկրաինայի հետ կապված։ Ըստ էության ստեղծվեցին, ձևավորվեց մի, ուրեմն, հարթակ, ես չասեի ֆորմալ, սակայն ոչ ֆորմալ մի հարթակ, որտեղ հնարավոր է լինելու ավելի հետաքրքրված եւ սերտորեն աշխատել, պահպանելով անվտանգությունը։ Եվ այս մոտեցումները միանշանակ համոզված եմ տեղափոխվելու են նաեւ Մինսկի խումբ, որը նաև երկու երկրների համար շփման հարթակներից մեկն է մշտական գործող։ Բնականաբար Մինսկի խմբի եռանախագահությունը աշխատում է Լեռնային Արցախի, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի լուծման ուղղությամբ, սակայն սա միաժամանակ նաև մի հարթակ է, որտեղ երկու երկրների ներկայացուցիչները շփվում են եւ կարողանում են բանակցել։ Եվ երրորդ ներողություն, եւ չորրորդ կարևորագույն կետը, սա իհարկե այս մասին արդեն խոսեց պարոն Սարգսյանը, մեր տարածաշրջանն են։ Ադրբեջանին եւ Թուրքիային այս հանդիպումը, կարծում եմ, զրկեց երկու երկրների թվացial կամ իրական հակասությունների վրա խաղալու հնարավորությունից, եւ ուրեմն սպառած Ադրբեջանի կողմից սպառազինությունների մրցավազքը օգտագործելով պատերազմի սպառնալիք ստեղծելու հնարավորությունից։ Սա մի շատ հետաքրքիր եւ կարեւոր իրավիճակ է, բնականաբար նաեւ Նախիջևանի հետ կապված, որտեղ լարվածությունը գնալով ավելանում է եւ որտեղ աշխարհակաղակական, աշխարհառազմավարական գործընթացներ են նախատեսվում եւ նախապատրաստվում Թուրքիայի կողմից։ Ինչպիսին դրանք կլինեն, սա երկրորդ խնդիրն է։ Չմոռանանք, որ Թուրքիան նաեւ այսօր աշխատում է իր նախկին մեծ ուխտի կամ այսպես կոչված Միսիկի Միլի որոշման հետ կապված, որը վերաբերվում է իրենց կողմից ճշտված նախկին թուրքական տարածաշրջաններին, որտեղ այսօր ուրեմն Սիրիայում է, Բաթումին է վերաբերվում եւ բազմաթիվ այլ տարածաշրջանների։ Եւ այս ռուս-ամերիկյան հարաբ ուրեմն հանդիպումը եւ մտնոլորտը հանեց երկու երկրների հակասությունների վրա փորձ աշխատելու այդ Ադրբեջանի եւ Թուրքիայի հին քաղաքականության հնարավորությունները։ Սա մի կարեւոր գործընթաց է իմ կարծիքով։ Երկու կողմերն էլ բնականաբար եկել էին հստակ պատկերացնելով այն քաղաքական գիծը եւ մոտեցումները, որոնք պետք է տանեն։ Իրավիճակային լուծումներ այնտեղ ընդհանրապես չկային։ Եվ Տրամփը, որը հանդիսանում է ամերիկյան պրագմատիզմի, այսպես ասած, խոշորագույն ներկայացուցիչ է վերջին երևի տասնամյակների ընթացքում, եւ Պուտինը, որը հանդիսանում է Ռուսաստանի նախագահը եւ ըստ էության ղեկավարում է երկիրը վերջին տարիներին, եւ որը շատ հստակ պատկերացնում է, որն է Ռուսաստանի ազգային շահերը, եւ դրա հետ միասին հասկանում է խաղաղության կարեւորությունը, երկուսն էլ եկել էին արդեն նախապատրաստված։ Եւ մոտեցումների մեջ, նրանց երկուսի մոտեցումների մեջ, բնականաբար սառնությունը կոտրելու, խնդիրները լուծելու ցանկություն եւ ձգտում կար, սա միանշանակ է եւ դա երևում էր։ Սա իրականացվում էր եւ միջանցնային մակարդակով Տրամփ-Պուտին, եւ ես կարծում եմ նաեւ քաղաքական, ուրեմն հետազոտական կենտրոնները այդ խորհուրդներն էին տվել։ Եվ այս տեսանկյունից, ահա, երկու երկրների քաղաքականությունները այս հանդիպման ընթացքում, որոնք իրականացվեցին, դրանք նախապատրաստված էին միանշանակորեն։ Կարող էին ինչ-ինչ հայտարարություններ, որոնք հրապարակային են արվում, որ անում են հանրության համար, որոնք անում են դակա, հա, էպատաժային էսպիսի ինչ-որ բաներ լինում են իհարկե, բայց դրա երկու մոտեցումներն էլ շատ հստակ ձևավորված եւ ձևակերպված էին։
Եվ ես կարծում եմ նաև, որ երկուսն էլ պատկերացնում էին, որ պետք է նոր էջ բացել, իրականության մեջ նոր փուլ բացել, դրան են վերաբերվում նաև ուրեմն Արտաքին գործերի նախարարությունների եւ մի շարք պետական գերատեսչական գերատեսչությունների ղեկավարների հայտարարությունները, որոնք արդյունքիայտ եղել են եւ այդ թվում նաեւ Լավրովի։ Սա նաեւ շարունակությունն է Ռուսաստանի Դաշնության դեռևս տարիներ առաջ Մյունխենում արտահայտած Պուտինի մոտեցումների համագործակցության եւ ՆԱՏՕ-ի հետ եւ ԱՄՆ-ի հետ համագործակցության ուրեմն մոտեցումների, այնպես որ սրանք նախապատրաստված էին եւ սա արտահայտում է այն քաղաքականությունը, որը երկու երկրների ղեկավարները տանում են եւ փորձելու են տանել հնայեփ հետագայում։ Եվ սա իսկապես որոշակի նոր էջ է բացվում։ Ինչպիսի հնարավորություններ կստեղծի հետագա համագործակցության համար, սա արդեն երկրորդ խնդիրն է, որքանով կիրականացվի, մասնավորապես Պուտինի առաջարկությունը բիզնես լիդերների միջև, գործարար աշխարհի լիդերների միջև համագործակցության ֆորմատ ստեղծելու համար, որը թվում է, թե հակասում է այսօրային քաղաքականությանը սանկցիաների տնտեսական, որոնք իրականացվում են ԱՄՆ-ի կողմից, սակայն միաժամանակ սա ձևավորում է մի մեխանիզմ այն մարդկանց կողմից, որոնք իրական քաղաքականությունն են իրականացնում տնտեսության ոլորտում, որոնք իսկապես տնտեսությունն են տանում, որոնք լոկոմոտիվներն են տանում։ Այսինքն այսօր արդեն այս հանդիպումով սկսեց առաջարկվել ձևավորվել նոր մեխանիզմներ լիովին, որոնք կտանեն մի քաղաքականություն կամ հնարավորություն կունենան, չասեմ ի հակառակ, բայց ի տարբերություն նույն սանկցիաների քաղաքականության։ Այսինքն սա շատ հետաքրքիր փուլային նշանակություն ունեցող էր եւ իմ խորին համոզմամբ պլանավորված եւ նախատեսված էր։